Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությանն առընթեր սպորտի պետական կոմիտեի նախաձեռնությամբ կազմակերպված բազկամարտի առաջնությանը հայտագրվել են հանրապետության գրեթե բոլոր շրջանների ներկայացուցիչները։ Այն առաջնահերթորեն միտված է հանրապետությունում մարզաձևի հանրահարչակմանը, մարզական վարպետության մակարդակի բարձրացմանը և իհարկե հանրապետության բազկամարտի հավաքական թեմա համալրելուն։ 18 տարի օրինակ ես աշխատել եմ որպես պատարության պետ, ծորամասի ու 18 տարի համար թե ամեն տարի մրցումների եղել է։ Մարզաձևն առայժմ լայն տարածում չունի, առաջնության պատասխանատուները սակայն հուսով են, որ մարզական այս պայքարը երկրպագուների պակաս չի ունենա։ Ավանդական ենք ուզում սարքին, քանի որ ոչ սպորտի սականից պետք է, ոչ Եվրոպայի մրցումներ կա, աշխարհի մրցումներ կա, որ պիտի մասնակցենք։ Եվ իշխան մեր մասնակիցները ոչ են այսօրվա վրա, որ կարողանան կարան մասնակցեն, գրանեն լավագույն տեղեր։ Առաջին հապիտի ստեղծի ֆեդերացիա, քանի որ առանց ֆեդերացիայի դի չլինելու, քանի դժվար է դի ծախսերի կապված։ Այս առաջնությանը մասնակցելու հայտ է ներկայացրել 54 հոգի մայրաքաղաքից ու հանրապետության տարբեր շրջաններից։ Մրցապայքարն ընթացել է քաշային 3 կարգերում, մինչև 70, 90 և 90-ից ավելի։ Մասնակիցները ուժը փորձել են կանգնած դիրքով, աջ ձեռքով ու համաձայն բազկամարտում գործող միջազգային կանոնակարգի։ Երկու պարտություն կրած մասնակիցը դուրս է մնացել հետագա պայքարից։ Արամ Աղմալյանը մրցապայքարի մարտական է տրամադրված։ Բազկամարտի մի քանի առաջնություններում մինչ այժմ պատվով հաղթանակած մարզիկը մեծ հույսերով է մասնակցում մրցապայքարին, պայքարին կրկինակ ընկալելով հաղթանակ։ Եվրոպայի մրցումներում գրավել եմ 4-րդ տեղը, իսկ բազը 2014 աբսոլյուտ առաջնության եմ գրել։ Տրամադրած եմ, լավ պատրաստում ենք օգոստոսին մասնակցի համայակական խաղերին։ Բազկամարտի առաջնությունը մրցանակային առաջին, երկրորդ և երրորդ հորիզոնականներն ուղղված մարզիկների համար կառավարությանն առընթեր սպորտի պետական կոմիտեն նախատեսել է պատվոգրել ու դրամական պարգևներ, իսկ մրցապայքարում լավագույնը ճանաչված 9 մարզիկները Արցախը կներկայացնեն համահայկական ամառային 6-րդ խաղերում։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր։